եւ 34 համարով Սերոժ Թիթիզյանը, իսկ կենտրոնական հարձակողը 30 համարով Գրենիկ Պետրոսյանը։ Հանդիպումը մեկնարկում է եւ ըստ Արմենիայի խաղացողները միանգամից առաջ են նետվում, առաջ էլ հենց փոխանցումը հետևում, բայց այն ընդհատվում է բկմայի ֆուտբոլիստների կողմից։ Միանգամից ակտիվություն է նկատում թե պահեստաների նստանի եւ թե տրիբունայում, առաջ են նետում իրենց կոչերով մասնագետները եւ երկրպագուները թիմերին։ Շատ կարեւոր հանդիպում այն տեսանկյունից, որ Վեստ Արմենիան հաղթանակից հետո կփորձի խաղավերջում բացթողած գոլերը բերում էին խոշոր հաշվով պարտության կամ շատ բացթողած գոլերի եւ հետեւաբար նաեւ պարտության։ Կարելի է շարունակել գրոհը Լուլուկյան փոխանցում առաջ եւ 11 մետրանոց է նշանակում մրցավարը։ Այ քեզ անակնկալ որոշում Դավիթ Մկրտչյանի կողմից, թվում էր թե ուժային պայքար էր, հիմա կրկնապատկերը գտիտենք, արդյոք կար այնտեղ խախտում, այստեղ խախտում կար Նիկողոսյանի նկատմամբ, բայց մրցավարը թույլ տվեց շարունակել եւ այստեղ տեսեք Վիստերլինով նշում էի, որ ակտիվ չէ կամ 1 րոպե ավելի դիտել, միայն թե արդար որոշում կայացվի։ Եվ հենց դա իհարկե հիմքն է վարի, որը օգտագործվում է արդեն ամբողջ աշխարհում։ Եվ այսպես մրցավարի որոշումը չեղարկվում է 11 մետրանոցի, սպասելի որոշում էր այն տեսանկյունից, որ իհարկե կոնտակտ կար, բայց 11 մետրանոցի մակարդակի չէր, դեղին քարտը նույնպես չեղարկված է։ Եվ շարունակելու ենք 0-0 հաշվի ժամանակ։ 11 մետրանոցը չեղարկված է։ Եվս մեկ անգամ կրկնապատկերը։ Իհարկե թվում է, թե օրինակ դաշտի կենտրոնում այսպիսի դրվագը մրցավարը կդիտարկեր որպես խախտում, բայց 11 մետրանոցի աստիճանի տուգանայինում արդեն խախտում չհամարեց։ Այն մրցակցի տուգանայինի մատույցներում կամ հենց տուգանայինում, ահա փոխանցումը հետևում է, վտանգավոր կարող է լինել։ Եվ այստեղ նույնպես հնարավոր է խախտում է եղել, Նիկողոսյանն է հայտնվել խոտածածկի նյուրվից արված, փրկում է դարպասապահը, պետք է ավելի պարզ խաղալ։ Այվազյան, Գրենիկ Պետրոսյան փորձեց հեռավոր անկյունը գրավել այսպես հեռացող գնդակով։ Կենտրոնից սկսում են տանտերերը բկմայի խաղացողները։ Առաջին կեսում թիմերը փորձում են անդադ պայքարել նախաձեռնությանը տիրելու համար։ Առաջին հատվածում առաջին կեսի այն ավելի շատ տանտերերի ձեռքում էր, երկրորդում առավելություն անցավ Վեստ Արմենիային։ Եվ նշանավորվեց առաջին կեսը այնպիսի դրվագներով, ինչպիսիք են օրինակ 11 մետրանոցի նշանակումը հավիճակի, ահա խաղում է Մենսալայի հետ, ընդդակը հասնում է Էյդիսոնի, վերջինս ուղարկել է աջ փոխանցում կենտրոն վտանգավորը եւ փրկում է Ներսիսյանը, ահա եւ առաջին վտանգավոր, ակնհայտ վտանգավոր դրվագը այս խաղում, ընդամենը 2 րոպե անցել Էթոնի հարվածը պաշտպաններն իրենց վրա են ընդունում, Ստրելնիկ խաղում է Լորեցյանի հետ, հարվածում է Լորեցյանը, հետ է մղում գնդակը Արման Ներսեսյանը, հերթական սեյվը դարպասապայի կողմից, բայց Լորեցյանը նորից գնդակով է եւ Վեստ Արմենիայի գրոհը շարունակվում է բարձրից փոխանցում, այս անգամ էլ կաշամ կան այլ խաղացողներ նույնպես եւ լեգիոնականների գործունը շարունակում է ակտուալ մնալ, այստեղ փորձեց գրավել հեռավոր անկյունը բկմայի ֆուտբոլիստը, բայց հաղթեց Էյդիսոնը օթային պայքարում եւ գրոհը արդեն մրցակցի 3-րդ գոտի է հասցրել Վեստ Արմենիան, հարված եւ գոլ, սա Մենսալաուն էր, հանրահայտ հարվածը Անդրե Մենսալաուի տեսանք, հեռու տարածությունից նա առաջին կեսում էլ էր փորձել անակնկալի բերել դարպասապահ Արման Ներսեսյանին, հարվածը դիպուկ չէր ստացվել, այս անգամ դարպասին գնաց գնդակը եւ դա գոլի բերեց, գոհ է Վերանյանը, գոհ են
West Armenia-ի ներկայացուցիչները ինչպիսի գոլ օրինակ դարձավ Անդրե Մենսալաուն։ Բրազիլացիները միասին են տոնում Էդիսոնը Մենսալաուն եւ կրկնապատկերը այստեղից հարվածը հետևում մոտակա վերին անկյունը եւ բոլորի համար ոչ միայն դարպասապան Ներսիսյանի դու անակնկալը եւ դարպասաձողից անդրադառնալով գնդակը հայտնվում է դարպասում այսպիսի բան իհարկե դժվար թե սպասեր Ներսիսյանը եւ ես սխալմամբ նշեցի որ Խաչումյանի փոխարեն այլ ընդհանրապես ավակի դեպքը կրում է Դանիել Աղբալյանը այլ ոչ թե Խաչումյանը ինչպես նշած էր վտանգավոր եւ հենց Աղբալյանը կարող էր գոլի հեղինակ դառնալ Նրա հարվածից հետո Ֆիլիպեն է հոգնում, բայց այս պայծառությամբ շարունակում է խաղալ, ինչպեսի անցում Աչեզրից կարող է եւ վտանգավոր լինել։ Լավ դաթար վերցրեց Ձիովը, հարվածում է անդրադարձ եւ 2-0։ 2-0 է հաշիվը դարձնում West Armenia-ն ֆուտբոլիստով նախկինում բազմիցս պաշտպանությունում թերացել է եւ սխալների Պաճառով գոլ է բաց թողել West Armenia-ն, սկսում է արդեն հետ բերել կորցրած, ինչպես միացավ գրոհին Ձիովը։ Եվ հերրու տարածությունից գրավում է դարպասը։ Իհարկե անդրադարձի միջոցով, բայց գոլը նրա հաշվին է գրանցվելու։ 2-0 West Armenia-ն արդեն լուրջ հայտ է ներկայացնում այսօրվա խաղում հաղթելու համար։ Տեսնենք կրկնապատկերը ինչպես տանում է գնդակը, աչ հարվածում է, փորձում է փակել գնդակի ճանապարհը Ալբերտ Խաչումյանը, նրանից է գնդակը անդրադառնում եւ հայտնվում դարպասում։ Եվ այդ անդրադարձն էլ ապակողմ նորոշում է Արման Ներսիսյանին։ Նախորդ առաջնությունում Նոայի կազմում 11 խաղի մասնակցեց, բայց հիմնականում փոխարինման էր դուրս գալիս։ Օրեցյան լավ փոխանցում էր եւ 3-0 է դառնում հանդիպման հաշիվը։ Եվ սա կարելի արդեն հաղթանակ համարել։ Գոլ եղինակ է դառնում էր Մովսեսյանը։ Օրեցյանն իր հաշվին գրանցում է գոլային փոխանցում, ահա։ Դրվագի կրկնա ոչ ոք պաշտպաններից միջև էր չգնաց։ Մովսեսյանի հետևից Տեսնենք կրկնապատկերը, ստոպ կադր էր մեզ, առաջին տպավորությունը այն էր, որ երկու անդրադարձ եղավ, երկրորդը գծի մոտ կանգնած պաշտպանից, ով հեռացրեց գնդակը։ Այժմ հաջող գործեցին պաշտպանությունում բկմայի խաղացողները, անհամաձայնություն անհամաձայնություն պաշտպանի եւ հարձակվողի միջեւ եւ հաշիվը դառնում է արդեն 4-0 4-0 Սարգիս Մեթոյանն է աչքի ընկնում եւ սա իհարկե արդեն ճաղճախում է Տպավորիչ իհարկե արդյունավետություն հանդիպան վերջնամասում դրսևորեց West Armenia-ն իսկ կատու է հայտնվել խաղադաշտում ահա դրվագի կրկնապատկերը Մեթոյանը իր գոլը խփեց այս խաղում անհամաձայնեցած անհամաձայնեցված ներողություն խաղացին Խաչումյանը եւ Ներսեսյանը այս հպումով կարծես դարպասապահին էր թողել գնդակը բայց մի պահ հապաղեց Ներսեսյանը եւ վրա ասաց Աբովյանի քաղաքային ստադիոնում Դա երրորդ խաղն է, որը բաց կթողնի Եղիշե Մելիքյանը որակազրկումից հետո եւ վերջինը որից հետո նա արդեն կարողանա վերադառնալ մարշական ստանի մոտ։ Հանդիպումը ավարտված է West Armenia-ն Ավանի Ակադեմիայում 4-0 հաշվով ճաղճախում է ԲԿՄ-ին